Եվ այսպես լցոնել, միթե սա հրաշք չի։ Ողջույն հարգելի հետևորդներ, ձեզ հետ ինչպես միշտ Խաչիկն է, շարունակում ենք Պահքի ուտեստների տեսությունը, եւ այսօր ներկայացնելու եմ մի շատ հետաքրքիր ձևով լցոնած կարտոֆիլ, որը ջեռոցում է պատրաստվում եւ վերաբերվում է Պահքի ուտեստներին։ Այս անչափ համեղ ուտեստի համար մեզ անհրաժեշտ է լինելու 4 հատ այսպիսի մեծ, շատ լավ խոզանակով լվացված կարտոֆիլներ, տեսեք։ Գազար է անհրաժեշտ, սխտոր 1 ատամիկ, սող 1 հատ միջին, թարմ համեմ, ծաղկակաղամբ 1.5 ծաղկակաղամբի կեսը, մոտարապես 300-400 գրամ, մի շարք համեմունքներ եւ բուսայուղ։ Առաջներս զբաղվում ենք կարտոֆիլով, կարտոֆիլը մշակելով, որի համար մեզ անհրաժեշտ է այսպիսի ափսը, ջեռոցի համար նախատեսված, եւ հիմա մենք ափսեն կպատենք բուսայուղով մի փոքր, այսպես շատ պետք չի, այսպես, որպեսզի շարենք կարտոֆիլները, մնացած բուսայուղին ավելացնում ենք աղ եւ կարմիր պապրիկա, այսպես, խառնում ենք եւ առայժմ դնում ենք մի կողմի վրա, վերցնում ենք կարտոֆիլը եւ կտրում ենք հետեւի այս հատվածից մի փոքր, շատ քիչ, զուտ նրա համար, որ կարտոֆիլը լինի կանգուն, այ այսպես, որից հետո վերևի հատվածից այսպիսի կտրվածք ենք անում, այսպես, եւ հեռացնում ենք այս վրայի կտրված հատվածը, զգուշորը, այսպես, սա առանձին կդնենք, կտապակենք, չենք գցում որևէ դեպքում, եւ առայժմ դնում ենք թասի մեջ, որովհետեւ մենք կարտոֆիլը նախնական պետք է մոտ 15 րոպե եփենք, որից հետո նոր պետք է ուղարկենք ջեռոց։ Սա շատ կարևոր է, որպեսզի կարտոֆիլը լինի լիարժեք եփված եւ եփվի շատ արագ։ Արդեն կտրատված կարտոֆիլներին ավելացնում ենք երման կամ լավ տաք ջուր, միանգամից ամբողջությամբ պետք է ծածկված լինի, եւ ուղարկում ենք գազօջախի վրա, եփում ենք մինչեւ 15 րոպե սկսած եռալու պահից։ Այդ ընթացքում մնացած կարտոֆիլի մնացորդներին այսպես կսում ենք թանձրուկից, այսպես, գեղեցիկ, կտրատում ենք գազարը, սոխը, սխտորը, այսպիսի անկանոն կտորների, որևէ նշանակություն չունի, որովհետև հիմա մենք բանջարեղենը ուղարկելու ենք եփվելու, որից հետո անցկացնելու ենք բլենդերով 1 կամ 2 փուլով։ Սոխը բաժանենք այսպիսի մասերի, ինչ վերաբերում է ծաղկակաղամբին, այն մեզ մոտ արդեն կտրատված է, բաժանված է այսպիսի մասերի, միանգամից ուղարկենք եւ եփենք, եփելու ենք մինչեւ բոլոր մթերքների լիարժեք եփված լինելը։ Ինչ վերաբերում է թարմ համեմին, այն մենք նույնպես պետք է անցկացնենք բլենդերով։ Այսպիսով կարտոֆիլը արդեն եփվեց 15 րոպե, ինչպես եւ ասում էի, եւ հիմա շարում ենք այսպես, եւ վրայից քսում ենք այս նույն մածուկը, թանձրուկը, որը պատրաստել ենք մի քիչ առաջ, այսպես, մեջից, դրսից, լավ, գեղեցիկ, եւ ուղարկելու ենք ջեռոց, եփվելու վերջնական արդեն 200 աստիճանի տակ, կարծում եմ 30-40 րոպե առավելագույն ես միջով պատրաստ լինելը, մի խոսքով, դե ինչ ամեն բան եփված է,
Տեսեք, երկու բառով ասեմ, մեկ կարևոր բանի մասին, թողեք, որ ամբողջությամբ սառչի կամ գոնե գոլանա, որից հետո նոր անցկացրեք բլենդերով, որովհետև սարքը կարող է փչանալ։ Այսպիսի հյուս ենք ստանալու, մոտարապես խտությունը որոշեք ինքներդ, կարող եք այսպես թողնել, կարող եք ավելի մանր և կարող եք նաև ավելացնել բուսայուղ, որպեսզի էլ ավելի լավ և արագ այս ամենը խփվի բլենդերով։ Դե ինչ, այս հիանալի պահքի հյուսն էլ է պատրաստ, այս մնացել է ավելացնել այստեղ համեմունքները, կարմիր սև պղպեղ և սվանական աղ, կարող եք սովորական աղ վերցնել, եթե անհրաժեշտություն լինի, կավելացնեք էլի աղ։ Բուսայուղ չենք ավելացնում, քանի որ հարելիս ես բուսայուղ եմ ավելացրել, որպեսզի էլ ավելի լավ հարվի այս ամենը։ Լավ խառնում ենք, այսպես հրաշք է պարզապես ստացվել։ Վերջ, հարգելի ընկերներ, տեղափոխում ենք առայժմ սառնարան, կարտոֆիլը կլինի պատրաստ, կանցնենք հետագա գործողությունների։ Այսպիսի հրաշք ենք ստանում, միայն տեսեք, հիանալի և լավ եփված և հիանալի կարտոֆիլներ ենք ստացել, ոնց ենք հասկանում եփվել է թե ոչ, պարզապես չոպիկով անցք ենք անում և տանում ենք միջև վերջ, եթե լավ պապուկ է, նշանակում է բնականաբար լավ եպված է։ Պատառաքաղով մի փոքր եսպես բացում ենք յուրաքանչյուր կարտոֆիլը, այսպես, այս հետո վերցնում ենք 1-2 ճաշի գտալ խյուսից և լցնում արանքում, այսպես, ասեմ, որ այսքան խյուսը նախատեսված է 5-6, նույնիսկ 7 կարտոֆիլի համար, այնպես որ կարտոֆիլները կարող եք պատրաստել էլ ավելի շատ, ոչ թե 4, այլ ավելի շատ, ինը կտի ունեմ, և այսպես լցոնել, միթե սա հրաշք չի։ Մեզ մնացել է միայն կանաչի լցնել վրայից, յուրաքանչյուր կարտոֆիլի, այս հրաշքի տեսեք, ֆանտաստիկ է այս ամենը, և մատուցել պահքի սեղանին, այսպես, վերջ, այսօրվա համար նախատեսել է այսքանը, մինչ նոր շատ հետաքրքիր հանդիպում։